մեր մեզանից յուրաքանչյուրին, որովհետև մեզանից յուրաքանչյուրը ամեն մեկս ներկայացնում ենք կենդանակերպի որևէ մի նշան։ Ես որ նայում եմ, նայում եմ իմ ներքին ձայնով, նայում եմ իմ ինտուիցիայով, իհարկե ինֆորմացիա ստանում եմ տիեզերական ուժերից, տիեզերական ինֆորմացիոն դաշտից և այդ ժամանակ օգտագործում եմ նաև տարո քարտերը։ Տեսնենք ինչ է սպասում 2026 թվականի հունիս ամսին Խոյ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի խոյեր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հնարավորություններ, ձեր դեմ բացվելու է ճանապարհներ։ Եթե նույնիսկ խնդիրներ էլ կան, պրոբլեմներ էլ կան, սիրելի խոյեր, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչպիսի իրավիճակ է լինելու մեր սիրելի խոյերի ֆինանսական ոլորտում 2026 թվականի հուլիս ամսին։ Գիտեք ինչ, սիրելի խոյեր, ձեր ֆինանսական ոլորտում նույնպես լինելու է հաջողություններ, ոչ թե փոքր հաջողություններ, շատ-շատ մեծ հաջողություններ։ Հնարավոր է ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն լինի, հնարավոր է մեծ ժառանգություն ստանալու հնարավորություն լինի, մեծ ֆինանսական ներդրումներ է լինելու, սիրելի խոյեր, 2026 թվականի հունիս ամսին։ Ինչպիսի իրավիճակ է ձեր առողջական ոլորտում 2026 թվականի հուլիս ամսին, սիրելի խոյեր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Ձեր առողջական վիճակում նույնպես լավ իրավիճակ է։ Եթե նույնիսկ բարդություններ կա, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք դա կարողանալու եք տանել, գիտեք ինչ, ոտքի վրա։ Եթե նույնիսկ խնդիրներ է կա, պրոբլեմներ է կա, սիրելի խոյեր, դուք դուրս եք գալիս, դուք լավանում եք, դուք ապաքինվում եք։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի խոյեր, 2026 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի խոյեր, ձեր երազանքները կկատարվի, հատկապես այն խոյերը, ովքեր որ անձնական պրոբլեմներ ունեին, ովքեր որ չէին կարողանում իրենց անձնական կյանքի մեջ գտնել ճիշտ մարդ, ճիշտ զուգընկեր, հնարավոր է, որ 2026 թվականի հունիս ամիսը ձեր կյանքի մեջ մտնի այնպիսի անձնավորություն, որի հետ դուք հետագայում երկար, երկար համատեղ կյանք եք ունենալու։ Այժմ տեսնենք ինչ է սպասում